մասին։ Հանրային մասնակցությունը, ինչպես ասացինք, մեր Աքիլեսյան գարշապարն է, շատ ցածր մակարդակ, ինչպես տեսնում եք, նու այնտեղ մենք հետ ենք միայն Տաջիկստանից, Թուրքիայից, որտեղ դա ուղղակի զրո է, բայց մեր մոտ էլ 6 միավոր, երբ որ գլոբալ միջինը 14 է։ Իհարկե 14-ն էլ շատ ցածր թիվ է, 100-ի համեմատ, բայց եթե չհամատվենք շատ այլ երկրների հետ ու ունենալով այդպիսի լավ թափանցիկություն, միգուցե փորձենք նաև մասնակցայնությունը ինչ-որ ձևի առաջ տանել։ Սա ուրեմն այստեղ առաջարկությունները հիմնականում, նու այստեղ տեսնում եք, հիմնականում այդ միավորները եղել են բյուջեի հաստատման ժամանակ հանրային մասնակցությունը, երբ որ եթե բացեմ մի քիչ բաղադրիչները, ի դրաֆտում դրվում է բյուջեի նախագիծը, այդ փաստը համարվել է միակ, այսպես ասած, դրական բանը հիմնական, ու նաև երբ որ հանձնաժողովներում, մշտական ազգային ժողովի հետ գլխամասային հանձնաժողովները ամեն մի ուրեմն ուղղության, այնտեղ քննարկումներ են լինում, կարելի է եւ հասարակության ներկայացուցիչները կարող են գնալ եւ իրենց կարծիքը հայտնել։ Մնացած, երբ որ նայում ենք պրակտիկայի տեսակետից, նույնիսկ եթե կան մեխանիզմներ օրենքով սահմանված, նույն ասենք հիմա նույն կատարողականի քննարկումները, որ ազգային ժողովում գնում են, հասարակությունը ընդհանրապես անհաղորդ է դրան։ Սա իհարկե քննարկման հարց է, որքանով պետական մարմինները այստեղ իրենց մեղքն ունեն, որքանով քաղհասարակությունը, սա իսկապես լուրջ քննարկման հարց է։ Ուրեմն առաջարկությունները հիմնականում, ինչպես տեսնում եք, ուրեմն մոնիտորինգի մեխանիզմներ կատարելագործել, որը հնարավորություն կտա քաղհասարակությանը ինչ-որ ձևի ներգրավել, համագործակցել խոցելի, սա նույնպես խնդիր է, որովհետև երբ որ հիմնական դժողը, երբ որ բյուջեյում ըստ ծրագրերի բաշխումներ լինում են միջոցների, շատ հաճախ սոցիալապես խոցելի խավերը դժում են, եւ ինչ որտեղ արժի, որ այդ խավերը ունենան ինչ որ ձևի մասնակ, ինչ որ մեխանիզմներ լինեն, որ նրանք կարողանան մասնակցել գոնե իրենց վերաբերող, ուրեմն այդ նպաստներ եւ այլ այդ հարցերին։ Ազգային, սա ուրեմն հիմնականում վերաբերում է Ֆիննախին, կար նաև ազգային ժողովի հետ կապված առաջարկներ, ու ինչպես ես ասացի, այդ մասնակցելը քննարկում էին հոկտեմբերի այդ 2-ի վերջնաժամկետից հետո, երբ որ ուղարկվում է ազգային ժողովը, որ ազգային ժողովը ավելի լայնորեն ներգրավի եւ քաղաքացիականը եւ հասարակության ներկայացուցիչներին այդ քննարկումներին, երբ որ մշտական հանձնաժողովներում դա լինում է, եւ նաեւ տարեկան, նույնը տարեկան հաշվետվության վերաբերյալ, եւ նաեւ հաշվեքնիչ պալատի դեպքում նորից այդ մեխանիզմներ, որ հաշվեքնությունների ժամանակ ավելի տեսնեն ինչպես հնարավոր է այդ մասնակցայնությունը ուժեղացնել։ Եվ վերջապես բյուջեի վերահսկողությունը, ինչպես Հայաստանը 50 միավոր ունի, դա այսպես ասենք միջակ արդյունք է։ Ես նայեցի 120 երկրների մեջ մենք 66-րդն ենք, 65-66-ն ենք իսում, մեծ բան չի, հիմնականում ազգային ժողովի եւ որոշ չափով նաեւ հաշվեքնիչ պալատի ուրեմն խնդիրներն են դրանք, որ բավարար վերահսկողություն չի իրականացվում։ Նույնպես առաջարկությունները, որ առցանց հրապարակ, այստեղ սա ինչու՞ն է կարևոր, որ ազգային ժողովի հանձնաժողովները ոչ միայն ուղղակի նայեն այդ կատարողականը կամ բյուջեի նախագիծ, այլև ինչ-որ վերլուծական նյութեր հրապարակեն դրա վերաբերյալ։ Այստեղ իհարկե մեծ անելիքներ ունի բյուջեի գրասենյակը, բյուջետային գրասենյակը ազգային ժողովի, որը մենք սրանից մի քանի տարի առաջ ուսումնասիրում էինք, բավականին այդ կարողությունների տեսանկյունից թույլ կառույց է, ներկապային ընդամենը 2 աշխատակից ունի, նույն Վրաստանում կամ այլ երկրներում շատ ուժեղ կառույցներ են դրանք։ Մենք պետք է մտածենք ինչպես փորձենք ուժեղացնել բյուջետային գրասենյակ։ Ես ինչքան հիշում եմ, հենց GIZ-ի միջոցով ժամանակին դա ստեղծվեց, երևի սա կարելի է համարել այն դեպքը, երբ որ դոնորի աջակցությունը կար
կար մեծ ցանկություն դա ունենալու, բայց հետո արդեն պետ բյուջեով շատ քիչ գումար էր հատկացվում եւ դա փաստորեն առաջընթաց չունեցավ եւ հիմա էլ երբ որ նայում ենք եւ այստեղ գնահատվեց որպես շատ թույլ մարմին, մյուս ուրեմն երամսյակային հաշվետվություններ ավելի լուրջ ուսումնասիրվեն ազգային ժողովի այդ առաջի 3, առաջի 6, 9 ամիսների հաշվետվությունները, նաև գործադիրի խորհրդա, սա գիտեք, որ բյուջետային համակարգի մասին օրենքում կա, որ 3% չգերազանցող ծախսերի դեպքում կարելի է այդ վերաբաշխումները ուղղակի գործադիրը անի։